Արդեն մեկ շաբաթ է պարապում ենք, ամեն ինչ շատ լավ է, թիմի ֆուտբոլիստներն էլ, ողջ անձնակազմն էլ լավ վերաբերվում են, որն էլ նպաստում է մեր հարմարվելուն։ Սպասվածից ավելի շուտ հարմարվեցինք, ճիշտ է բուֆերից, որ տեղափոխվեցինք, տարբերությունը շատ էր, ճնշումը ավելի շատ էր, բայց հարմարվում ենք ընթացքում։ Ձգտում ենք, որ հետ չընկնենք ինչ-որ բանով, իրանց փորձը ավելի շատ է, բայց մենք էլ ձգտում ենք, որ հետ չմնանք իրանցից։ Մարզիչների հետ ամեն ինչ շատ լավ է, լիարժեք մեզ ներգրավել են, լավ մոտեցում են ցույց տալիս, ամեն ինչ շատ լավ է, բոլորի վերաբերմունքն էլ շատ լավ է։ Հենց առաջին օրվանից ստեղ եմ եղել, ընկեր Գալստյանի մոտ եմ խաղացել, հենց ամենասկզբից այդ թիմում եմ եղել, այս վերջում մինչև 18-րդ ՄԲ առաջնության լավագույն ֆուտբոլիստ եմ եղել։ Շատ դիրքեր եմ խաղացել փոքրուց, կենտրոն կիսապաշտպանել եմ խաղացել, վինգերել եմ խաղացել, հարձակվողել եմ խաղացել։ Բոլոր դիրքերն էլ ինձ հարմար է, բայց սիրում եմ հարձակվող խաղալ, ալչատ եզրային հարձակվող կամ վինգեր կիսապաշտպան։ Առաջին խմբում խաղալը փորձ ձեռք բերենք նոր արդեն բարձրակարգ վիշիլիգայում խաղալու համար, բայց որ նոյաում լիներ առաջին խումբ, ավելի հաճելի կլիներ խաղալը։ Իհարկե, այո, զգացել ենք, ընդհանուր բուֆերում էլ պարապել եմ, ողջ անձնակազմի վրա էլ ես զգացել եմ, այդ թիմում եղել եմ, իհարկե փոփոխություն եղել է։ Միջև այդ է լավ է եղել, բայց ֆուտբոլիստները ավելի շատ են մոտիվացվել։ Իմ նպատակը ոչ Հայաստանի նեղ շրջանակներում պատկերացնում եմ, էլի ասենք նպատակս ավելի հեռուն է, բայց ամեն ինչ աստիճանաբար ժամանակը ցույց կտա։ Սիրածս թիմը եղել է Ռեալ Մադրիդը, դե ընդհանրապես մինչև ընդել խաղալը յուրաքանչյուր ֆուտբոլիստի համար երկար ճանապարհ է եղել անցել են, հիմա դե ես զուտ սիրում եմ Ռեալ Մադրիդը, բայց արդեն ժամանակը ցույց կտա էլի, որտեղ կուզենամ խաղամ, որտեղ կհարմարվեմ։ Երկրպագում էի Արգենտինային, նենց չէր, որ սիրում եմ Արգենտինա հավաքականը, սիրում էի Ֆրանսիան, բայց հաշվի առնելով այն փաստը, որ Մեսին աշխարհի առաջնություն չէր հաղթել և զիջում էր միայն մնացած լեգենդներին այդ մի բանով, դրա համար երկրպագում էի Արգենտինան, որ նու Մեսի համար, որ նա դառնար աշխարհի չեմպիոն, որովհետև Մեսին այն ֆուտբոլիստն էր, որ արժանի էր դառնալ աշխարհի չեմպիոն և չզիջեր ոչ մի ֆուտբոլիստին այդ բանով։ Նոյայի դիրքը հիմա այդքան էլ բարենպաստ չի, բայց արդեն պարապելով, ավելի մոտիկ լինելով Նոյային, այսպես ասած, որ պարապում ենք իրենց հետ, արդեն այսպես ասած վստահ ենք, որ Նոյան ավելի բարձր տեղ է գրավելու երկրորդ շրջանում, քանի որ թվում նոր շունչ կա, արդեն մենք պարապելով զգում ենք դա, և երկրորդ մրցաշրջանում Նոյան ավելի բարձր տեղ կգրավի, վստահ ենք։